Թուրքական մամուլում տեղ գտած հրապարակումների համաձայն իշխանության կուլիսներում բուրըն քննարկվում է պաշտոնների բաժանման թեման։ Նշվում է, որ նախագահական ընտրություններում հաղթելով երրորդ անգամ նախագահ վերընտրված Ռեջեփ Թայյիփ Էրդողանը կարող է կառավարության իր նոր կազմում անակնկալ անուններ ներառել։ Կուլիսներում պնդում են, որ Էրդողանի փեսան Բերատ Այլբայրաթը կրկին կդառնա էներգետիկայի և բնական պաշարների նախարար։ Նշվում է, որ առողջապահության նախարար Ֆահրեդդին Քոչյան չի ցանկանում շարունակել պաշտոնավարումը։ Եվ Թուրքիայի բարձրագույն ընտրական խորհուրդը հունիսի 1-ին հայտնի նախագահական ընտրությունների վերջնական արդյունքները, դրանից հետո կսկսվի նոր կաբինետի ձևավորումը։ Պաշտպանության նախարարի համար շրջանառվում են գործող նախարարի և ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղարի անունները։ Ենթադրվում է, որ արտաքին գործերի նախարարի պաշտոնում իր գործունեությունը կշարունակի Մևլութ Չավուշօղլուն, կամ, որպես այլընտրանք նշվում է, նախագահի խոսնակ Իբրահիմ Քալանի անունը։